Ողջ աշխարհում երիտասարդության ուսանողության դերակատարության բարձրացումը հասարակական, քաղաքական, տնտեսական զարգացման կարևորագույն եւ արդիական խնդիր է համարվում։ Ողջույն, նոր երիտասարդական հայաց հաղորդաշարը նպատակ ունի պաշտպանել երիտասարդների շահերը, զբաղվել երիտասարդների խնդիրների լուծման, ընդհանուր հետաքրքրությունների ձևավորման եւ համախմբման գործով։ Մենք կխրախուսենք երիտասարդների կողմից իրականացվող ցանկացած նախաձեռնություն։ Օգտագործեք ձեր երիտասարդի իրավունքներն ու կարողությունները հանուն քաղաքի զարգացման եւ ձեր իսկ բարօրության։ Մենք երիտասարդության դեսպանն ենք հեռուստատեսությունում։ Առաջին հաղորդաշարի թեմա կրթական համակարգն է իր խնդիրներով եւ բացթողումներով, սակայն ամեն ինչ հերթականությամբ եւ առանց շտապելու։ Շրջանավարտ ունենալը դպրոցի նոգուտ է, որտեղ մեր աշակերտ թիվը կմեծանա, իսկ մենք աշակերտ թվով ենք վարձատրվում։ 2011 թվականի կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում ամրագրվեց, որ Հայաստանի Հանրապետությունում 11-ամյա կրթություն պետք է իրականացվի։ 5 տարի անց նույն այդ օրենքում փոփոխություն կատարվեց ու 11 տարվա փոխարեն հաստատվեց 12-ամյա կրթության անհրաժեշտությունը։ Ավարտող չենք ունենա, գնացող չենք ունենա, այնպես որ մեր բյուջեն ինչ որտեղ կհամալրվի։ Բայց որ երեխան մի տարի իզուր կորցնում է, դա իր կյանքից է կորչում։ Ճիշտն ասած, նրանք նոր ծրագրերով են դա անցնում, եւ ես բավականին լավն եմ համարում նոր ծրագրերը, բեռնաթափված չէի ասի, որ բեռնաթափված են, բայց օրինակ կան դասագրքեր, որ իսկապես բեռնաթափված են, դրանով լավ է անցնել։ Մենք չգիտենք ինչպեսին կլինի, սա էքսպերիմենտ է երևի, ոչ մեկը դեռևս հստակ չի կարող ասել, դա լավ է թե վատ է։ Բայց փաստը մնում է նրանում, որ ես կոնկրետ իմ առարկայի առումով հետաքրքրվել եմ ծրագրերով, փաստորեն ոչ ավելանում է որևէ բան, ուղղակի այն, որ մենք ամբողջ 11-րդ դասը անում էինք անցնելու, հիմա նրանք այդ մաթեմատիկայի ծրագիրը անցնում են 11-րդ դասանում եւ 12-րդ դասարանի առաջին կիսամյակում ավարտվում է ծրագիրը, հետո ըստ ծրագրի երկրորդ կիսամյակում պիտի լինի կրկնություն։ Դա ինչ խոսք, անհանգստացում է եւ մեզ, հատկապես ծնողներին անհանգստացում, որ նրանք ավարտելու են մի տարի հետո։ Խնդիր կա տարիքի հետ կապված, տղաների համար անհանգստանում են բանակում ծառայելու համար, ասենք պիտի ավարտի եւ բանակ գնալու ժամանակն է։ Մենք մեզ տրամադրել ենք, որ պետքա գնանք, սովորենք, իսկ որ մի տարի էլ արդեն դպրոց է, դեռ պետքա դպրոց գանք։ Քանի որ 2011 թվականին հանրակրթական դպրոցները շրջանավարտ չեն ունենալու, կրթության համակարգում շրջանառության մեջ դրվեց 2011 թվականի ճգնաժամ ձևակերպումը, ինչպես են տրամադրված այս տարվա 11-րդներն, ովքեր 1 տարի անց միայն դպրոցն ավարտելու իրավունք ունենան։ Թվում է դա մեր օգտին կլինի, ավելի շատ կպարապենք ու ընդունվելն ավելի հեշտ կլինի, եւ ես ընտրել եմ հոգեբանի մասնագիտությունը, եւ ինձ թվում է ես կհասնեմ իմ նպատակներին։ Մենք բոլորս պատրաստ ենք, որ այստեղ պետք է ավարտենք, սակայն անակնկալ է ավելի շատ, եւ մի կողմից լավ, մի կողմից վատ, ասենք վատը նրանով, որ մի տարի ավելի շատ են գալու, իսկ լավա, որ ավելի շատ բան կսովորենք այս մի տարում, ու ավելի հեշտ կլինի հետագայում։ Զարգացած երկրները այսպես են անում, եւ Հայաստանը, որ ավելի աղքատ երկիր է, նրանց տված ոնց որ գումարով ստիպված ինքն էլ նրանց նման, փորձում նրանց նմանվել էլ։ Մենք տրամադրված էինք, որ այս տարի պետք է ավարտենք, դրա համար որ իմացանք այս տարի չենք ավարտում, այս տրամադրությունը ավելի շատ ավարտելու է, դրա համար հաջորդ տարին մեզ համար շատ դժվար է։ Կրթությունը դա այն բնագավառն է, որտեղ ռևոլյուցիոն, կտրուկ, արմատական փոփոխությունները միշտ չէ, որ դրական արդյունքի են հանգեցնում։ Արդեն ասացին, որ 2011 թվականին հանրապետության դպրոցները շրջանավարտներ չեն ունենալու, եւ բնականաբար բարձրագույն ուսումնական հաստատությունները, միջին մասնագիտական կրթական հաստատությունները շատ քիչ դիմորդներ են ունենալու, իսկ պարտադիր զինվորական ծառայության մեկնողների թիվը կտրուկ նվազելու է։ Դա մի բնագավառ է, որը սիրում է սահուն, մի բնագավառ է, որը սիրում է նախորդ աշճանի վրա հենվելով որոշակի նպատակի իրականացում։ Իսկ հիմա կտրուկ որոշել, որ մի ամբողջ տարի, ամբողջ մի պետության մեջ ոչ մի շրջանավարտ չլինելու, խզումը, բեկումը ես համարում եմ, որ շատ կտրուկ է, էլի։ Եվ հետևանքները զգացվելու են
եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների վրա եւ ուրեմն հանրակրթության վրա եւ նաեւ ինչու՞ չէ պաշտպանական բնակավարի վրա։ Բոլոր բնակավարներն էլ փոխկապակցված են։ Մենք սկսել ենք մի գործընթաց, որի ընդհանուր մեխանիզմը դեռ շատ լավ չենք պատկերացնում։ Բուհերը պետք է որոշակի վերանայումների ենթարկեն ծախսային որոշ հոդվածներ և այդ խնայողությունների շնորհիվ փորձեն հաղթահարել 2011-ը։ Նշենք, որ ներկայում Հյուսիսային Համասարանի Թումանյան մասնաճյուղում կրթություն է ստանում 209 ուսանող, որից 30-ը կրթություն է ստանում բժշկական քոլեջում։ Այս տարի մասնաճյուղը կտա 49 շրջանավարտ, որից 9-ը բժշկական քոլեջից կլինի, իսկ Ալավերդի պետական քոլեջում 110 ուսանող կա, որոնցից 38-ն այս տարի կավարտեն քոլեջը։ Բարեփոխումներ են կատարում, որոնց նպատակը վերջնական մեր կրթական չափորոշիչները միջազգային եվրոպական չափորոշիչներին համապատասխանելն է, որը դրական եմ գնահատում երևույթը, բայց շատ դանդաղ կատարվում և ցնցումներով, որը բնականաբար տարբեր տեսակի կարծիքներ են հայտնում մեր քաղաքացիները։ Ցավալի երևույթ է ամեն մի նորությունը, սակայն երբ որ այդ նորության արդեն ապական բարելավում է կյանք, բնականաբար այդ ցավին պետք է դիմանալ։ Սա մեկ։ Երկրորդն էլ հնարավոր չէ, որ որևէ ռեֆորմ իրականացվի առանց, ասենք, պրոբլեմների։ Իհարկե, մեզ սպասվում է լուրջ աշխատանք։ Խորհրդային Միության փլուզումից հետո Հայաստանը նորանկախ հանրապետություններից առաջինն էր, որը 1991 թվականին փոխեց բուհերի ընդունելության քննությունների կարգը և որդեգրեց նոր կենտրոնացված քննությունների համակարգը։ Բացի այդ, Հայաստանում, ինչպես նաև մնացած հանրապետություններում, սկսեցին բացվել ոչ պետական բուհեր։ Ինչ վերաբերում է բուհերի և միջին մասնագիտական կրթօջախների այս տարվա ընդունելության կարգին, նշենք, որ կրթության գիտության նախարարությունը որոշակի փոփոխություններ է մտցրել այստեղ եւս։ Քոլեջներում ընդունելության քննություններ չեն լինելու։ Այսինքն ոչ, այսինքն ատեստատի մասնագիտական առարկաների, ավարտական պետական քննությունների, եթե այդպիսին չկան, ապա նաև տարեկան գնահատականների միջինի հիման վրա կառավարությունը գնում է ընդունելության հեշտացման, սակայն ավարտման գործընթացի առավել նորմալ կազմակերպման և պահանջ և չափորոշիչների խտացման գործընթացին։ Մարդը եթե ցանկանում է սովորել, նրա առաջ պետք է դուր չփակել, սակայն ավարտելու համար նա պետք է որոշակիորեն լուրջ մասնակետ դուրս գա, որ պահանջարկի շուկայի պահանջին անպայման բավարարի։ Կրթության և գիտության նախարարությունը որոշում է ընդունել, որ պետության կողմից հավատարմագրված մասնավոր բուհերի ընդունելությունը նույնպես կատարվելու է միասնական ընդունելության քննություններով, որը բնականաբար դժվարություններ կստեղծի մասնավոր բուհերի համար։ Մենք շատ լավ գիտենք, որ հայերս, մեր ժողովուրդը, բնականաբար նախապատվությունը տալիս է ավանդական կայացած պետական, այսպես կոչված պետական բուհերին, ինչի եմ ասում այսպես կոչված, որովհետև կրթության մասին նոր օրենքի համաձայն, այսօր Հայաստանում պետական և ոչ պետական բուհ հասկացություն չկա, կա հավատարմագրված բուհ և չհավատարմագրված բուհ։ Ենթադրվում է, որ այս տարվա ընդունելության քննություններին պիտի մասնակցեն բանակից զորացրվածներն ու նախորդ տարիների շրջանավարտները։ Հյուսիսային Համալսարանի Թումանյան մասնաճյուղում և Ալավերդու պետական քոլեջում գտել են դիմորդների բաց լրացնելու խնդրի լուծման տարբերակը։ Այս տարի առաջին անգամ նախատեսված է երկու կրթօջախներում էլ իրականացնել կրթություն հիմնական բազայով դպրոցնավարտածների համար։ Այս տարվա մեր դիմորդները հիմնականում կլինեն նախկին խորհրդային միության տեխնիկումների, այսօրվա քոլեջների շրջանավարտները, որոնց բարձրագույն կրթություն ստանալու ցանկություն ունեցող շրջանավարտներին մենք պատրաստվում ենք հարցազրույցով ընդունել երկրորդ կուրս։ Արդեն 14 տարի է գործում է բժշկական քոլեջ։ Մենք այս տարի ընդունելություն ենք իրականացնելու քույրական գործ, ատամնետեխնիկական գործ և դեղաբանություն մասնագիտությունների գծով։ Առաջին անգամ մենք ոչ միայն միջնակարգ կրթության բազայի վրա ենք բժշկական քոլեջում ընդունելություն իրականացնելու, այլ նաև հիմնական
կրթություն ունեցող մեր երիտասարդները կարող են դիմել և բժշկական մասնագիտություն ստանալ մեր բժշկական քոլեջում։ Ես շատ վաղուց այդ գործընթացը սկսել եմ և այսօր առկա է մեզ համար բանկային գործ մասնագիտությամբ հիմնական դպրոցի բազայով կրթություն իրականացնելու խնդիրը լուծված է, որովհետև մենք այդ իրավունքը արդեն ձեռք ենք բերել, կարճ ասած լիցենզիան արդեն ունենք։ Փաստորեն 2011 թվականի կրթական համակարգի ճգնաժամը դրական կանտրանդառն է հատկապես դիմորդների վրա, շրջանավարտների դեֆիցիտով պայմանավորված ցածր մրցակցություն կլինի բուհական տեղերի առումով։ Ի վերջո բուհ տանող ճանապարհը մի արգելք է, որով միայն խելոքները, ուրեմն բնատուր օժտվածները պետք է անցնեն, բայց երբ որ մրցակցային դաշտը շատ նեղանում է, երբ որ ընտրություն կատարելու հնարավորությունը շատ նեղանում է, ես կասկացում եմ, թե այս տարվա մեր բուհանդհումվածները ովքեր են լինելու, ինչ մակարդակ են լինելու և 4-5 տարի, 6 տարի հետո նրանցից ինչ մասնագետներ են դուրս գալու։ Վերադառնալով դպրոցների շրջանավարտների խնդիրներին ու նպատակներին նշենք, որ բուհ ընդունվելու ցանկությունը շարունակում է գերակշռող մնալ նրանց շրջանը։ 2009-2010 ուսումնական տարում դպրոցն ավարտած շրջանավարտների շրջանը մեր կողմից 5 դպրոցներում անցկացված սոցիոլոգիական հարցումը ցույց տվեց, որ հարցվածների 77.4%-ը ցանկանում էր ուսումը շարունակել բուհում։ Ուզում եմ դառնալ մանկավար, դե եւ երեխաների հանդեպ իմ մեծ սերը ինձ դրտեց դրան։ Շատ եմ ուզում լինել կյանքում հարգված և սիրված մարդ, իմ կարծիքով դա մարդու համար ամենակարևոր բան է, որ կյանքում լինի հարգված և սիրված, իսկ մնացածը երկրորդական բաներին։ 20%-ը իրենց շրջան աշխատանքով կարող են ընդունվել բու առանց պարապելու, առանց կրկնուսույցի մոտ պարապելու կարող են ընդունվել։ Ռազմագիտությունն ու ֆիզկուլտուրան պարապել։ Ուզում եմ վայրենիշ դառնամ, շարունակեմ էլի վայրենի գործը։ Նախ նպատակ չունեմ ես սովորել ինչ-որտեղ։ Ինքս ես ֆուտբոլիստ եմ։ Ֆիզկուլտուրիստի դուտ եմ ուզում ընդունվեմ ֆուտբոլի գծով։ Այս տարի չէ, բայց մյուս տարի ուզում եմ ուժը այս փորձը բանասիրական ֆակուլտետում, չգիտեմ որքանով կստացվի։ Պատրաստվում եմ Երևանում ոսկերչական բաժնում սովորեմ։ Դպրոցի ստացած գիտելիքներ դե հիմնականում պետք են, բայց նկարչական դպրոցը պետք է հաճախեմ, դեռ ոնց որ երկուսը միասին են, ինչքան մեծանում ես այնքան դժվարանում է կյանքը, փոքր ես, ոչ մի բանի մասին չես մտածում։ Դա մեր առաջին դժվարությունն է կյանք մտնել կյանքում և ինձ թվում է բարեհաջող ենք անցնում այս դժվարությունները և չպետք է հուսահատվել ամենայն դեպքում։ Մանկավարժություն են ընտրում, իրավաբանություն են ընտրում, տնտեսագիտություն են ընտրում մեծամասնությունը, դա առաջնային տեղերում են։ Կան աշակերտներ թույլ սովորող, որոնք արհեստ են սիրում։ Ծրագրավորող դառնալու երազանքն է ստիպել Սարգիս Սիսոյանին դպրոցում ավելի մեծ ուշադրություն դարձնել բնագիտական առարկաներին։ Համոզված է տարիների աշխատանքը զուր չի կորչի, ուսանողական կյանքն էլ սարերի հետևում չէ։ Եթե կարողանաս լավ սովորել, միշտ էլ կարող ես առաջ գնալ, բայց կան դեպքեր, որ ասենք իրանք չսովորելով կարող են առաջ գնալ։ Մեր տեսանյութում նկարահանված շրջանավարտներից մեր ունեցած տեղեկությունների համաձայն շատերը այսօր տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններում ուսանողներ են։ Նրանք, ովքեր չկարողացան հաջողություն ունենալ անցած տարի, այս տարի նրանց համար լավ հնարավորություն է շրջանավարտների դեֆիցիտով պայմանավորված բարձրագույն կրթություն ստանալու մեծ հնարավորություններ են ընձեռված։ Հաջողություններ ենք մաղթում ոչ միայն այս տարվա դիմորդներին, այլև բոլոր նրանց, ովքեր այս փոփոխությունների արդյունքում պայքարելու են իօքուտ կրթության որակի բարձրացման և առաջխաղացման։ Դուք դիտեցիք նոր երիտասարդական հայացք հաղորդաշարը, հիշեցնել, որ այն միայն երիտասարդների առօրյայի խնդիրների ու նախաձեռնությունների մասին է, ակտիվ եղեք և հանդես եկեք ձեր առաջարկություններով, զանգահարեք հեռուստաընկերություն 33056 հեռախոսահամարով կամ գրեք մեզ հայացք@mail.ru ինտերնետային հասցեով, կհանդիպենք։